Ամենօր սեպտեմբերի 2-ն, եւ այսօր ես ամփոփելու եմ իմ մրցույթը։ Առիթից օգտվելով ցանկանում եմ շնորհավորել ուսանողների եւ դպրոցակաների սեպտեմբերի 1-ը, ցանկանում նրանց նորանոր հաջողություններ։ Նախ սկսեմ նրանից, որ բոլորի մեկնաբանությունները սկզբից մինչև վերջ կարդացել եմ, ու իրոք բոլորը ինձ շատ-շատ են ուրեկել, չափից դուրս դժվար էր ընտրել հաղթողին, բայց միևնույն ժամանակ փորձեցի իմ մեջ ուժ գտնել եւ ինչ-որ մեկին ընտրել որպես հաղթող։ Եվ առաջին մրցույթի առաջին հաղթողն է լինում Աննա Ղազարյանը։ Աննա Ղազարյանը ստանալու է այսպեսի շատ գեղեցիկ պայուսակ ԱԿՊ Բեքսի կողմից։ Իրականում ինքը շատ փոքր է, բայց միևնույն ժամանակ շատ հարմարավետ։ Նշեմ, որ ունեմ ես այս պայուսակից նույնպես ու իրականում ինձ շատ դուր է գալիս։ Դու անպայման գրի իմ Instagram-ի կամ Facebook-ի էջին, որպեսզի մենք հանդիպենք եւ ես հանձնեմ քո գեղեցիկ պայուսակը քեզ։ Երկրորդ մրցույթ եւ երկրորդ մրցանակ։ Citizen-ի Թոմսը շահել է Dark Comedy-ին, քանի որ նրա մեկնաբանությունը նրա բարեմաղթանք ամենաշատ լայքերն էին հավաքել, բայց եթե կանոնները այդպես չլինեին, այն բարեմաղթանքը, որին ամենաշատը դուք գար, ես կտրեյլերի ուրիշ մասնակցի, քանի որ ես շատ-շատ բարեմաղթանքներ եմ հավանել ու չէի կարող այդ անտարբեր անցնել, բայց քանի որ կանոնները այդպես էին, հաղթողը ճանաչվել Dark Comedy-ին, քանի որ նրա բարեմաղթանքը ամենաշատ լայքերն էր հավաքել։ Դե ինչ կարող, մրցանակը քեզ է սպասում։ Երրորդ մրցույթ եւ երրորդ մրցանակ։ Երրորդ մրցույթի հաղթողը ճանաչվում Համերսյանը, կնայած եթե ազգանունը սխալ կարդացի։ Համերսյան, դու գրի Յովի Instagram-յան էջին, որպեսզի պայմանավորվեք եւ ունենաս շատ լավ ֆոտոշոփ ինձ հետ։ Ինչին է հաղթեց, երևի թե նրա մեկնաբանությունը ամենապարզը եւ ամենալագոնիկն է, չգիտեմ։ Հաղթեց, ուղղակի հաղթեց։ Ասեմ, որ կարդացել եմ մեկնաբանությունները հատ առ հատ ու անտարբեր ուղղակի չէի կարող անցնել Սեդա Արմենակյանի մեկնաբանության կողքով, քանի որ նրա մեկնաբանությունը շատ դիպուկ էր, դուք մեկնաբանությունը կտեսնեք այստեղ։ Հատուկ մրցանակ իմ անունով, այսպիսի գեղեցիկ բրոշ, YouTube-ի մոյի ներքևում գրված Աննա Մանկանյան։ Դեմ որ դու ունես ոչ Instagram եւ ոչ Facebook, ուղղակի գրի ընկերուհու կամ ծնողներից հետ մեկի Instagram-ով կամ Facebook-ով, նշի որ Սեդանա, որպեսզի մենք հանդիպենք եւ ես հանձնեմ քո այսպիսի գեղեցիկ դրոշը։ Ես ցնեմ միտեն այս քանը, ու շնորհակալ եմ այսպիսի դրական եւ պոզիտիվ մեկնաբանություններ, քանի որ դեր եմ դրական մեկնաբանությունների շնորհիվ, որ ես դեռ YouTube-ում եմ ու այդ ամեն ինչին շատ ուժ ատալիս ու ավելի եռանդով եմ սկսում իմ վիդեոները նկարել։ Դե ինչ, ես ցնեմ միտեն այս քանը, եթե ձեր դուրեկը ապամ պայմանը դեկտակել, բաժանթակ եմ անիկին կանդիպենք շատ շուտով։